Ընտրությունը շատ պարզ է։ Հայաստան դաշինքին դուք մեծամասամբ տեսել եք այս տարիների ընթացքում, իսկ նախագահ Քոչարյանի գործունեությունը, վստահ եմ, ծանոթ եք բոլորդ։ Այս մարդը 40 տարի, մոտ 40 տարի, 88 թվականից մեր ազգային ազատագրական շարժմի առաջնորդներից է եղել, Արցախում եղել է թիվ 1-ը, եւ իր ամբողջ գործունեությունը եղել է միայն հայկականությունը պահելը, պետական շահը, ազգային շահը վերդասելը։ Ուղղակի պիտի համեմատեք, ով է մեր դաշինքի ղեկավարը, ով է այս ԿՊШ-նիկների ղեկավարը։ Ուժեղ, կազմակերպված, համարձակ, պայքարող մարդ, որը աշխարհի բոլոր հզոր պետությունների ղեկավարների հետ արժանապատիվ պինդ կանգնել է, պաշտպանել է մեր շահերը, եւ վախկոտ, սուտասան, հարյուրավոր ոստիկաններով փողոցներում քայլող, իր անվտանգությունը ապահովող, ինչ ասել է, ասել է սուտ, ինչ խոստում տվել է, դրժել է, եւ ամոթ է, որ մենք վախկոտից վախենանք։